Բարև ձեզ։ Ծանոթն է, օրվա խորհրդի հետ կապված երկու խոսք ասեք։ Ինչպիսի օր է այս ձեր Մեր բանակի օրն է, կարծեմ, թե անկախության օրն է, չեմ իմանում, տենց ինչ որ մի բան։ Դե եկել ենք նայելու զորահանդեսը։ Այո։ Եվ ինչպես եք գնահատում այս պահի դրությամբ, կարծես նոր գնված զենքերն են միայն ցուցադրված։ Շատ ուրախ եմ։ Գիտեմ, որ մեր հայրենիքը պաշտպանված է։ Ու մենք հանգիստ խոսքի ունենք կրնենք, մեր զինվորները խոսքի պաշտպանված են։ Եթե դու ուժեղ զենք ունես, քո հայրենիքը պաշտպանված է, բայց եթե դու զենք չունես, այդ երկիրը կամ եղած, կամ էլ չեղած։ Այդ կարող ասեմ։ Վերջին տարիներին զորահանդես կարծես չի եղել, իսկ նախկինում եղել եք զորահանդեսի մասնակից։ Նախկինում եղել եմ, խոսքի Սերժ Սարգսյանի նախագահությամբ ինչ որ եղել է, եղել եմ, բայց խոսքի հիմի որ նայում եմ, մեկ ամիս տարբերություն կա։ Ղեկավարությունը աշխատում է այդ ուղղությամբ։ Ու շնորհակալ եմ։ Շնորհակալություն։